ստեղծման գլխավոր հովանավորն է Mobil Start։ Սկսենք երթևեկել անվտանգ։ Որոշել եք սովորել ավտոմեքենա վարել ու չեք կողմնորոշվում ինչից սկսել եւ ում դիմել։ Մենք առաջարկում ենք այս հարցի լավագույն լուծումը՝ Mobil Start։ Հայաստանում միակ ավտոդպրոցը, որը ստացել է լիցենզիա Ավտոմոբիլային Ֆեդերացիայի եւ Կրթության Գիտության Նախարարության կողմից։ Գործունեության 13 տարիների ընթացքում ունեցել է շուրջ 10,000 շրջանավարտ։ Խմբակային, անհատական, երկու լեզվով եւ հատուկ մարզասարքով պարապմունքներ։ Վարման դասընթացներն անցկացվում Mercedes Benz Magnishi ավտոմեքենաներով։ Mobil Start։ Սկսենք երթևեկել անվտանգ։ Քեշուա Armenia։ Յուրախություն բոլոր ակտիվ սպորտի սիրահարներին ներկայացնում է այսուհետ ֆրանսիական համաշխարհային ճանաչում ունեցող Քեշուա եւ Սոլոնյակ ապրանքանիշների ողջ տեսականին արդեն Հայաստանում։ Քեշուա Armenia։ Հասցե Խորենացի 165/2 Metax Gold-ի հարևանությամբ։ Մանրամասների համար 091 20 17 04 Քեշուա Armenia։ Անիվների աշխարհ։ Ժամանակն է ձեռք բերել որակյալ ձմեռային անվադողեր, որպեսզի չհայտնվեք նման իրավիճակներում։ Գոֆորմ, Տոյո, Մարշալ, Յոկոհամա, Դանլոփ։ Անիվների աշխարհում դուք կարող եք ձեռք բերել անվահեցերի լայն տեսականի եւ անվադողեր ցանկացած եղանակային պայմանների համար։ Ճապոնական Դանլոփ անվադողերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Անիվների աշխարհ։ Հասցեներ Նարդոսի 80 եւ Արգավանդից դեպի Օթանավակայան տանող ճանապարհին։ Անիվների աշխարհ։ Азарт, адреналин. Я думаю, что, наверное, один из самых интересных боев будет. Thank you.
Road Multiforce 2016. Спасибо вам. Բարև մեր շատ սիրելի հեռուստադիտող։ Կրկին եթերում Ավտոդրայվն է, եւ ես սիրով ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր կարողացել են ժամանակ հատկացնել մեր հաղորդաշարին։ Համոզված եմ այսօր եւս մեծ բավականություն կստանաք այն իրադարձությունից, որին քիչ հետո կանդրադառնաք։ Կարծում եմ ոչ ոքի համար գաղտնիք չէ, թե ինչ հայրենանվեր ու բազմաբովանդակ գործունեություն է ծավալում STR մարզական ակումբը։ Այսօր ևս ակումբը հերթական անգամ ապացուցում է, որ իր հնարավորությունների սահմաններում անում է ամեն ինչ, որպեսզի ուշադրությունից դուրս չմնա հանրային կյանքի ոչ մի ոլորտ։ Իսկ այժմ STR-ցիների ուշադրության կենտրոնում են հայտնվել տարբեր հանգամանքների բերումով մանկատանը հայտնված երեխաները։ Նրանց այցելությունը Վանաձորի մանկատուն Ասվացի լավագույն արտացոլումն է։ Բայց մինչ այդ նախատեսված է անցկացնել ավտոսպորտի ամենագեղեցիկ ու դիտարժան մրցաձևերից մեկի՝ սպրինտ սլալոմ մրցություն։ Այս մրցությունը ստացել է Վանաձորի գավաթ 2016 անվանումը և նվիրված է հենց նրանց, Վանաձորի մանկատան սաներին։ Ազդարարվում է մրցության մեկնարկը և մեկնագծի մոտ է Արման Օհանյանը։ Իդեպ մասնակից արշավորդները բաժանվել են երկու դասի՝ սիրողական և պրոֆեսիոնալ։ Կարծում եմ դասերի անվանումներն արդեն հուշում են, թե ինչ սկզբունքով է կատարված բաժանումը։ Արմանը շրջանցում է հերթական բաժանարար կոնը։ Ահա նա վերջացնում է իր առաջին մրցելույթը։ Հաջորդը մեկնարկում է Կարապետ Հարությունյանը։ Կարապետը հանգիստ սկսում է մրցելույթը։ Մրցության երկու վարժություններից յուրաքանչյուրը մարզիկները կատարում են երկու անգամ։ Այդ մրցելույթների լավագույն արդյունքները վերցվում են որպես հաշվարկային և դրանց հանրագումարի արդյունքում էլ որոշվում են մրցանակակիրները։ Իսկ Կարապետը մերտնդմեր դարագություն հաղորդելով ավտոմեքենային ավարտում է մրցելույթը։ Երրորդը մեկնարկում է Ռիփսիմե Ջանգիրյանը։ Այո, այո, շատ ուրախալի փաստ, կեցցես Ռիփսիմե։ Մենք արդեն բազմաթիվ անգամ Ռիփսիմեին տեսել ենք այս մրցույթների ժամանակ։ Ուրախալի է, որ գեղեցիկ սեռի ներկայացուցիչները կանգ են առնում ձեռք վերացի վրա և այսպիսի մրցություններում ավելացնում են իրենց հմտությունները։ Ռիփսիմեն ավարտում է իր մրցելույթը։ Այժմ մեկնակետի մոտ է, աչքերիս չեմ ավատում, Մխիթար, ինչ է խելքիդ փչել, որ որոշել ես մասնակցել այս մրցությանը։ Միթե քո հմտությունները բավարարում են, որ ոտք մեկնես այս մրցաշավորդների հետ։ Լավ, տեսնենք ինչպես կդրսևորես քեզ։ Սկզբի համար վատ չէ։ Դե, քեզ տեսնենք։ Մխիթարը կարելի է ասել անթերի կատարում է վարժությունը և բավական արագ։ Մխիթարին հաջորդում է Կիմա Սարյանը, գեղեցիկ սեռի ևս մեկ ներկայացուցիչ իր ելույթով ուրախացնում է մեզ։ Կիմա, դե քեզ տեսնենք։ Կիման շրջանցում է հերթական կոնը։ Կիման չի կարողանում անթերի կատարել վարժությունը և տուգանային վարկյաններով ավարտում է մրցելույթը։ Հերթական մասնակիցն է դուրս գալիս մրցասպարես։ Նավարում է բավարական ավտոկոնցերնի ամենագնաց։ Այս մասնակիցը բավական մեծ թերություններով է կատարում վարժությունը։ Մրցավարները նույնիսկ կարող են չհաշվել նրա մրցելույթը։ Ավարտվում է նաև այս մրցելույթը։ Այսքանով ավարտվում են սիրողական դասի առաջին վարժության մրցելույթները։ Հաջորդ մասնակիցը ներկայացնում է պրոֆեսիոնալ դասը։ Աշոտ Պետրոսյան,
Աշոտը բավական լավ ու կտրուկ է անցնում շրջադարձերը. Աշոտն ավարտում է իր մրցելույթը. Աշոտին հաջորդում է Արշալույս Ալավերդյանը. Ահա Արշալույսը մտնում է մրցասպարես. Մեկ կոն տապալված է. Տապալված է նաև կենտրոնական կոնը. Արշալույսի այս ելույթը կարելի է տապալված համարել. Այսպիսի ելույթով նա դժվար թե մրցանակային տեղ զբաղեցնի. Ահա, նա հատում է վերջնագիծը. Էդգար Վարդանյանն է դուրս գալիս մրցասպարես. Նա սկսում է կողասահքով շրջանցել բաժանարար կոները. Հերթական կոնը ևս հետևում է. Էդգարի մեքենայի անիվները ծխում են ասֆալտի հետ շփումից. Ահա և վերջնագիծը. Հաջորդը մրցասպարեզ է դուրս գալիս Վահե Բադալյանը. Վահեն ընթանում է սահուն ընթացքով. Այսպիսի ընթացքը կարելի ասել ոչինչ չի խոստանում. Հաջորդ շրջադարձը Վահեն ևս ավարտում է իր մրցելույթը. Վահե Բադալյանին հաջորդում է Սարգիս Նիկողոսյանը. Սարգիսը շատ հաջող է սկսում, բայց երկրորդ կոնը հայտնվում է հենց նրա ճանապարին. Ավելորդ շրջան, Սարգիսը տուգանային միավորներով ավարտում է մրցելույթը. Տիգրան Մելքոնյանն է մրցու վրա. Տիգրանը բավական լավ է ընթանում. Հերթական շրջադարձը բավական լայն է ստացվում. Վերջնագից, թեև Տիգրանը տուգանք չի վաստակում, սակայն նրա ժամանակը բավական մեծ է. Ահա և STR մարզականակումբի նախագահ Արսեն Մանուկյանը. Արսենի ընթացքը տպավորում է. Նա անցնում է շրջադարձը շրջադարձի հետևից. Ահա և վերջնագիծը. Կարելի ասել Արսենը անթերի կատարեց վարժությունը. Արսենին հաջորդում է Տիգրան Սամսոնյանը. Արսենը բավական բարձր նշաձող սահմանեց իր ելույթով, որը պետք է փորձեն գերազանցել մյուս արշավորդները. Տիգրանին չի հաջողվում սահուն անցնել հերթական շրջադարձը. Վերջնագից. Այժմ հերթը Վարդան Մկրտչյանինն է. Դերևս Վարդանը կարող է լուրջ դիմադրություն ցույց տալ Արսենին. Հերթական շրջադարձը. Վարդանը ևս ամբողջ մրցուղին անցնում է կողասահքով. Եվ վերջնագից. Հերթական մեկնարկը. Արթուր Թեյան. Արթուրը նույնպես բավական լավ է սկսում ելույթը. Հերթական շրջադարձը. Կեցես Արթուր. Արթուրը կարծես հաղթողի հերթական հավակնորդներից է. Վերջնագից. Հերթական մեկնարկը. Վիգեն Սեյրանյան. Վիգենը ևս անհրաժեշտ կողասահքով չի անցնում մրցուղին. Այստեղ կողասահքը հնարավորություն կտար ավելի արագ անցնել շրջադարձերը. Վիգենն ավարտում է մրցելույթը. Վիգենին հաջորդում է Սերգեյ Արջևանիձեն. Սերգեյը ինչպես այսօրվա շատ արշավորդներ ևս ծանոթ են մեր հեռուստադիտողին. Սերգեյը բավական լավ կողասահք է կատարում. Ահա և վերջնագիծը.
Արման Սագրադովը մեր հաջորդ մասնակիցն է։ Հերթական շրջադարձը հետևում է։ Արմանը ավարտում է իր մրցելույթը, թեև այն այնքան էլ տպավորիչ չէր։ Փոքրիկ դրիֆթ շոու փորձառու վարորդների մասնակցությամբ։ Այժմ ժամանակն է ամփոփել արդյունքները, եւ որպեսզի երեխաները եւս անմասն չմնան այսօրվա միջոցառումից, հենց նրանք էլ կհանձնեն մրցանակները։ Պրինց սլալոմ սիրողական դասի ախորներն են։ Երեքը շնորհում ենք Արմանին, Իմը Սարյան։ Առաջի տեղ Կարապետ Հարությունյան։ Բրավո։ Ո՞ր Կարապետը։ Կանգնի Կարապետ, մեջտեղը կանգնի։ Պրոֆեսիոնալ դաս Արտուր Վարդան Մկրտչյան երկրորդ է Եվ առաջի տեղ Էսիարա Կումբի նախագահ Բոլորի կողմից սիրված Արսեն Մանուկյան Բրավո Ծափալուկ Երեխեք Love is the way
Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա եթերը։ Ավտոդրայվը շնորհավորում է բոլոր մասնակիցներին և հատկապես մրցանակակիրներին։ Մաղթում ենք նրանց նորանոր մարզական սխրանքներ։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով։ Միայն հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել 3w.avtodrive.am կայքում։ Առողջ եղեք։ Азарт, адреналин. Я думаю, что, наверное, один из самых интересных боев будет. Offroad Multiforce 2016. Спасибо вам. Հաղորդման գլխավոր հովանավորն է Mobil Start. Սկսենք երթևեկել անվտանգ. Որոշել եք սովորել ավտոմեքենա վարել ու չեք կողմնորոշվում ինչից սկսել և ում դիմել։ Մենք առաջարկում ենք այս հարցի լավագույն լուծումը՝ Mobil Start, Հայաստանում միակ ավտոդպրոցը, որը ստացել է լիցենզիա Ավտոմոբիլային Ֆեդերացիայի և Կրթության Գիտության Նախարարության կողմից։ Գործունեության 13 տարիների ընթացքում ունեցել է շուրջ 10,000 շրջանավարտ, խմբակային, անհատական, երկու լեզվով և հատուկ մարզասարքով պարապմունքներ։ Վարման դասընթացներն անցկացվում Mercedes Benz մակնիշի ավտոմեքենաներով։ Mobil Start. Սկսենք երթևեկել անվտանգ։ Քեշուա Արմենիա
յուրախություն բոլոր ակտիվ սպորտի սիրահարներին ներկայացնում է այսուհետ ֆրանսիական համաշխարհային ճանաչում ունեցող քեշուա եւ սոլոնյակ ապրանքանիշների ողջ տեսականին արդեն Հայաստանում քեշուա Արմենիա հասցե Խորենացի 165/2 Metax Gold-ի հարևանությամբ մանրամասների համար 091 20 17 04 քեշուա Արմենիա Անիվների աշխարհ Ժամանակն է ձեռք բերել որակյալ ձմեռային անվադողեր, որպեսզի չհայտնվեք նման իրավիճակներում։ Գոֆորմ, Տոյո, Մարշալ, Յոկոհամա, Դանլոփ Անիվների աշխարհում դուք կարող եք ձեռք բերել անվահեցերի լայն տեսականի եւ անվադողեր ցանկացած եղանակային պայմանների համար։ Ճապոնական Դանլոփ անվադողերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Անիվների աշխարհ։ Հասցեներ Նարդոսի 80 եւ Արգավանդից դեպի Օթանավակայան տանող ճանապարհին։ Անիվների աշխարհ